Վեստերնարմենիա թիվը է թերում այսօր կզրուցենք անվտանգության եւ կոնֆլիկտոլոգիայի եվրոպական ակադեմիա եւ հաստաբավերագրության միջազգային ակադեմիայի նախագահ Հայաստանի հանրապետությունում ՓՎՄԱ եւ ԵԱԿԱ իսկական անդամ Պատվավոր դոկտոր պրոֆեսոր Հայաստանի հանրապետություն Պատմական հանրագիտարանի ղեկինակ եւ գլխավոր խմբագիր Սամվել Հակոբյանի այդ ողջին պարոն Հակոբյան Բարև ձեզ Պարոն Հակոբյան այսօր ուզում ենք խոսել ձեզ հետ նոր աշխարհակաղակական փոփոխությունների ընթացք մեր մշակութային արժեքների զարգացման, պահպանման ուղղված կարևորագույն հայլերի մասին եւ այն կետերի եւ ընդհանրապես ծեր կարծիքով ամենակարևոր միասնականության կոչի մասին, որը որ այսօր էական է եւ կարեւոր է եւ ուզում ենք որ դուք հղեք հայ ժողովրդին եւ այն պատկան մարմինների, ովքեր կարող են իրենց աջակցությունը ցուցաբերել եւ հայոց հայազգին միասնական այդպես կուր ուժ հաղորդել Շնորհակալություն նախ հրավերի համար եւ ասեմ ես շատ կարեւոր հարց եկ առաջադրել եւ այդ հարցի մեջ ամփոփված է այսօր այս աշխարհակաղակական պայմաններում այս դժվարին իրավիճակում հարցը վառ առաջանում հայ ժողովրդի պետականության պահպանման ամբราբունքման եւ հայ ժողովրդի գոյա պահպանման ուսումնասիրելով ամբողջ իրավիճակ եւ աշխարհակաղական այս անցուդարձը մշակել եմ երեք ամսյա ծրագիր Հայաստանի պետական ամրապնդման եւ հետական անելիքների մասին, որը նպաստի Հայաստանի պետական հայ ժողովրդի գոյապահպանման, միասնության, համախմբման եւ համերաշխության կը վերաբերվի դրան։ Եվ այսօր մենք ունենք ցավոք սրտի միայն մի ճանապարհ։ Այլ ճանապարհ հայ ժողովուրդը եւ հայ պետականությունը ճունի։ Դա միասնությունն է եւ համախմբումն է։ Մեկ-մեկ գրում են 5-րդ դարում դարը է գրած, որ հայերին չի կարելի հաղթել, հայերին կարելի է պարաղտել։ Դա ոչ միայն հայերին է վերաբերվում, բոլոր տեսակ, բոլոր ժողովուրդներին։ Եթե դու ուզում ես ցուլացնել, դու պետք է պարաղտես առաջին հերթին։ Եվ ցավոք սրտի, պատմության ընթացքում կարողացել են բազմաթիվ անգամ մեզ պարաղտել։ Հասկանում եք, դա եղել է Եվ աղմիշնադարում, չէ, դա եղել է, եթե հիշում եք, հատկապես 9-ից 13-12-րդ դարերում, երբ որ նախարարական տները բաժանվեցին, դա եղել է Դավիթ Բեկի ժամանակաշրջանում, ամեն մի նախարար իր մասին էլ մտածում։ Հասկանում եմ, բայց դա parzapes ինքը ոչ էլ որոշում մտածում։ Ինչու որ կար ապատեղեկատվություն սա դրանք եւ այլն։ Իսկ այդ ժամանակ ապատեղեկատվությունը ինչպես էին արձագանքում։ Հիմնականում դա քաշարքներ հիմնականում հողերի մեծողերի նվաթվությունը եւ խոստանում էին իշխանություն։ Իմ իրայլուց ասեմ, ոչինչ չի փոխվել։ Այն ժամանակ կոչվելա ասենք իշխանաց իշխան այս ժամանակ այս հիմա կարող է կոչվել չգիտեմ ինչ։ Նախագահ, չգիտեմ ինչ եւ այլն։ Ես մեկ օրինակ բերեմ, թե ինչ է Սարսափելի հետեւանքներ ունենում ապա ապա տեղեկատվությունը։ Առաջին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ իտերյան Գերմանիան մշակեց մի ծրագիր և նրա հաջողությունը սկզբնական հաջողությունների 90%ը հիմնված էր նաև այդ, այդ ապատեղեկատվության վրա։ Նա կարողացավ այնպեսի ապատեղեկատվություն տարածել սովետական միության տարածքում, որ սովետական միության այն ինժիներների, գիտնականների, կոնստրուկտորների, ղեկավարների, որոնք հյանալի ղեկավարներ էին, չէ՞ օկտագործելով ցարական մնացորդների հետ այդ ներդրումների ֆակտորը բոլորին ոչնչացրեց գրեթե։ Հասկանում եք, իսկ նոր կadrերը միանգամից չեն կարողանանել, ասենք, ելնել ու ռեկավարել։ Հիմա այդ իսկ պատճառով ես առաջարկում եմ 3 ամսյա ծրագիր եւ այդ ծրագիրը ես կներկայացնեմ սխեման՝ ճбаցելով աղագծերը եւ այն ծրագրերը, որը պետք է իրացվի Հայաստանի Հանրապետության իշխանությունների կողմից։ Ինչու՞ որովհետեւ եթե եւս իմա ծրագրում եթերում մանրամասնեմ ցavոք սրտի մենք շատ եւ շատ գախտնիկներ եթերում ներկայացնում են եւ հակառակորդներ մեզ դիտում են նաեւ ճշնորհում եւ հակառակ այդ ճիշտ եք ասում եւ հակառակորդները կարողանում են դա օգտագործել եւ կարողանում են դա օգտագործել մեերդ այսինքն ցանկացած մի դավաճանի կամ ցանկացած ինչ որ մեկի կաշառելու, չգիտեմ, իրենց կայքերի միջոցով եւ այլն այս ինֆորմացիոն հեղի միջոցով կարողանու են ապացուցել, որ դա հակահայկական է։ Դրա համար ես ներկայացնելով սխեման, կներկայացնեմ ըստ դիմեմ ազգային ժողովին եւ ծեր միջոցով եւ էլի կազմակերպությունների միջոցով, որտիսի փակ քննարկման ժամանակ ներկայացվի այդ երամսիա ծրագիրը այս իրավիճակից դուրս գալու եւ մեկ ամյա ժամանակաշրջանում այդ ծրագրի аվարդը եւ ստաբիլ արդեն կյանքի անցնել է ինչու եմ ես ասում 3 ամսյա ծրագիր եւ մեկ տարում аվարդել դեպքեր այնքան արագ են սարգանում մենք ժամանակ չունենք ավելնոր տեղը մտածելու կամ ավելնոր բարեր քննարկելու այսօր պետք չէ ը որևէ կազմակերպություն, դա լինի ազգային շահով, դա լինի կառավարություն, դա լինի նախագահի աշխատակազմ, դա լինի ցանկացած հասարակական կազմակերպություն, պետք չէ որ անձնական հարաբերություններ բանանեն, քննարկեն։ Դրա համար պետք է համահայկական գաղափարախոսությամբ մոտենալ մոտ այդ հարցին։ Հիմա առաջինը որ պետք է արվի, ազգային ժողովը, որը հիմա գործում է, պետք է ընդունի հրճակագիր դեկլարացիա այդ դեկլարացիան պետք է կոչվի հայ ժողովրդի միասնության համախմբван դեկլարացիա ինչու պետք է դեկլարացիա լինի ես հերթով թվարկեմ եւ անդրադառնամ ինչու պետք է ազգային ժողովը հրճակի այդ դեկլարացիան եւ եթագայում որոշակի օրենսդրական ակտերով համապնդի որոշ դրույթներ այդ դեկլարացիայի са լինում է ոչ թե այս հրճակագիր ազգային միասնության, որը ընդունում է ազգային ժողովը, ոչ թե վերաբերվում է հայաստանի բնակչությանը, այլ համայն հայությանը։ Ազգային ժողովը պետք է ընդունի օրենք կամ օրենսդրական ակտ եւ մի օր որոշի, չէ, ասենք այս օրը կամ այս շաբաթը համարվում է համայն հայության ամօրջ աշխարի միասնության համախմբման օր կամ շափադ։ Ինչ է տեղի ունենում դրանից հետո։ Դրանից հետո ամբողջ աշխարհում, իհարկե կոորդինացվում է Հայաստանից, տեղի են ունենում միջոցառումներ եւ համահայկական շարժումներ, ինչպես եղան, ասենք, այս մեր patriotism-ների համար չէ, այդ բոլորը արվում է արդեն համահայկական շարժումը, արվում է միասնության գաղափարը։ Բայց, ի՞նչ լինի այդ միասնության գաղափարը։ Եթե որոշ բաներ այս դեկլարացիայում, որը գրվում է, ես գրել եմ, ճիրականացվեն։ Պետք է վերացվի հակասությունները։ Ա, Այստեղ մի մեջբերում անեմ Իրանական պետության, Պարսկաստանի պատմությունից, Շահ Աբասը, երբ որ եկավ Իշխանության, առաջինը ի՞նչ արեց նա, գիտե՞ք, առաջինը նա վերացրեց Իրանի, Պարսկաստանի ներսում եղած տարաձայնությունները այդ տար아ձայնության վերաբերող այդ ուզումները եւ այլն եւ այլն այսինքն վերացրեց այդ տար아ձայնությունը եւ կարողացավ ստեղծել միասնականություն ամբողջ պարսկական ժողովրդի մեջ երկրորդը ի՞նչ արեց երկրորդը նա կարողացավ տնտեսության ղաղակականը լուծեց ինքը երկրորդը նա տնտեսությանը զարկ տվեց բայց ինչպես տվեց տնտեսությանը կհիմանաս ինչպես զարկ տա ոչ էս ասել ե տնտեսություն զարգացի չէ նա ազատականացրած առևտուրը դուք պատկերացնում եք ինչա նշանակում արդ ընդ որում ոչ թե միայն ներքին այլ արտաքին եւ ներքին առևտուրը սա գիտեք ինչ է նշանակում սա նշանակում է առանց որևէ բան՝ ի վրացին, ադրբեջանցին, չգիտեմ, թուրքը կամ չգիտեմ, ով կարող է գալ, էստեղից փողը տալ, արբրանքը վերցնել տանել եւ բացարձակապես առանց խնդրի ազատականացված ձևով այսօր այնքան է խճճված մենք այդ նորմատիվների մեջ որ հնարավոր չի հագիստանել։ Սովետական շրջանում մի անձնավորություն, որը ուներ մի 01 ֆուրգուն տիպի ավտոմեքենա, դա մի քիչ երկար է։ Նրան նստատեղերը ծալվում էին։ Նա լցնուներ այդտեղ 100 կիլոգրամ, հենց որ ուզադիր լսեք։ Սրանք փաստեր են եւ կարող են վերել նստածները այդ մարդկանց եստեղ։ 100 կիլոգրամ, այսինքն 10 արկղ ծիրան տանում էր սոջի, վաճառում էր այդ գումարով հังգստանում էր, նա պարզապես գնում էր, հենց այդ մեքենայով այդ գումարով հังգստանում էր, ընտանիքի համը առևտուր էր անում եւ մի մաս գումարը վերցրած այդ 100 կիլոգրամ ցիրանի գալիս էր եւ ապրում էր։ Դուք հասկանում եք, ինչ է նշանակում ազատ առևտուր։ Սովետական տարածաշրջանում դա ազատ էր։ Չկար որևէ բան բացարձակապես։ Հասկանում եք։ Եվ մի օրինակ էլ ես বেরեմ, ինձ այդ կապված 91 թվականին ես 90 թվականին երբ որ դեռ չէր քանդվել Սովետական միությունը, ես Ավստրիայում Շովորույմի ակադեմիայում, համառային ակադեմիայում։ Այնտեղից եկ, ինձ շատ լավ <th>շակ էին տալիս, եւ այդ <th>շակի մի մասով ես Սովետական 24 գնեցի, বেরեցի։ Ես եկա այս տեղ, գնացի այդ տեղ մաքսազերծելու, ընդհանրեն 10 ռուբլի ծախսեցի։ Դա սիմվոլիկ ինչ-որ գումար է։ Ի՞նչ կար այդ քիչի բաներ parzabez հիմա Ա, հաջորդը ի՞նչ արեց շահաբասը շահաբասը կանչեց անգլիացներին խնդրեց որ ստեղծեն կանոնավոր լուրջ բանակ Ա, հաջորդը սա չի իրականացվի եթե մենք ասենք դավաճաններ հայրը դավաճան էցին։ Այս մասը դավաճան էս պետությանը, այս մասը թալանչիներ են, այս մասը չգիտեմ ինչ են։ Ուրեմն անպայման դեկլարատիվ ձևով եւ օրեսրական ձևով պետք է վերացվի այդ հակամարտությունը։ Պետք է մեր λεքսիկոնից վերանա դավաճան բառը, պետք է վերանա թալանչի օլիգարխ բառը։ Ինչու, ինչու։ Ես հիմա ընդհանրը մի նախադասություն կասեմ, բայց մնացածը չեմ ցածի։ Այսօրվա հարուստներին, այսօրվա հարուստներին էնքան են վախծրել, չէ? Էնքան վախեցած են, որ վախենում են շատերը պետության համար ծախս անել։ Գիտեմ, վախը գալու են բեռնի տաներն ստացնեն, գիտեմ, ասեն թալանչի եւ այլն։ Ոչ, պետությունը պետքա այն, քանի որ մենք գտնվում են կորցանման եւ զրին եւ աշխարհակաղակական բաշանության մեջ, այլ մտեցում պետք է ցույց տամ։ Պետք է հարուստների համար ստեղծել օլիգարխների այնպիսի պայմաններ, չէ՞ որ իրենք միլիարդներ ունեն, չէ՞, միլիոններ ունեն ստեղծեք այնպիսի պայմաններ, հարուստը հաճույքով կստեղծի երկրորդ գործարանը, երրորդ գործարանը։ Գնի սեփական ինքնաթիռ, այդ ինքնաթիռով, այդ արտադրանքը տանի արտասահման։ Պետք է օլիգարխներին այդպես աջակցել։ Ու գումարը ներդնի հենց երկրում ու տնտեսությունը։ Եթե հերիք է գումարը, գումարը ինքան շատ է լինելու, այստեղ ներդրելու համար այդքան գումար պետք չի կարող են արտասահմանում անել, բայց փողը берել էլ էստեղ, ներդրել, զարգացնել տարբեր բնագավառներ։ Ես չեմ ուզում փակագծեր բացել, զարգացնել։ Այսինքն հարուստներին միանշանակ պետք է աջակցել օրինական դաշտում, իհարկե, անշուշտ։ Եթե ցանկացած միլիոնատեր ինքը 100% ով դիտակցի կամ ཐնարապես դիտակցի մեծամասությամբ, որինք անմտան գաշտելու օրենքի սահմաններում, չէ՞ նրան ոչինչ չի լենելու անկախ իշխանության փոփոխություններից իշխան իշխանության ձևի նա շատ հագիստ աշխատի եւ դրամատարված կլինի եւ դրա մոտ առաջ կգա պետական ավելի մեծ մտածողություն բայց գիտեք ինչու՞ համար պետական մտածողությունը կորում է մարդու մեջ իսկ եթե նույն այդ ծեր ասած հարուստներ օլիգարխներ ովքեր որ անօրինական ճեվով են հասել այդ հարստությանը այս դեպքում ինչպես վարվել հաշվում ենք երկրորդ դեկլարացիայի Երկրորդ դեկլարացիան ազգային ժողովը պետք է ընդունի երկրորդ երրորդ հանրապետության գույքյան դատարիցը։ Ինչու։ Հայտարարի երրորդ հանրապետության ավարտը։ Պաճառաբանում ենք, որ երրորդ հանրապետության ստեղծման օրից սոցիալ-տնտեսական, քաղաքական, չէ՞, ծրագրերը Փ, պետական ծրագրերը չկարողացան այնպես անել, որpիսի հայաստանը դառնա զորագույն պետություններից մեկ կամ զարգացած պետություն կամ տնտեսոցիալ-տեսական զարգացման աշխարհի կողակական կառավարման աշխարհյան եւ այլ եւ այլն, men չկարողացան, ապա երրորդ հանրապետությունը որpես այդտեսին այդ անունով ինքնդառապես եւ այդ սոցիալ-տնտեսական եւ քաղաքական միջավայրով, չէ, շարունակելը դա մեր վերջնական կորցանումն է։ Հասկանում եմ այս է դեկլարացիա չէք ոյես իար կե մանրամասները չեմ ասում դրանք քետ քետ գրված են պետք է ընդունի 4 հրճակագիրը ազգային ժողովը եւ այդ հրճակագիրը պետք է լինի 4 հանրապետության հրճակագիրը ազգային ժողովը ընդունում է 4 հանրապետության ստեղծման հրճակագիր ի՞նչ է սահնշանակում 4 հանրապետության հրճակագրի ստեղծման առաջին օրվանից դա <th>րեցվում եմ բոլոր տեսակի բոլոր տեսակի քաղաքական քրեական եւ այլ հետապնդումները որոնք օգտագործելու դեպքում ավելի շատ ուժում է պետությունը քան անհատը, չէ՞։ եւ նրանց վերել օրինական դաշտ այդ ձևով, չէ՞ հասցենք հարուցված է, берել օրինական դաշտ եւ օրինական ձեւոր նպաստել հենց այդ զերածած հարուսներին սկսել զրոյից։ Մենք ամեն ինչ պետք է սկսենք 4 հանրապետության 1 կետից, համար 1 կետից։ Այդ 1 թիվը պետք է լինի այն ինչ որ մենք ունեն, չէ, հենց զրոյից չենք սկսելու, մենք բավականին բան ունենք։ Եվ այդ 1 սա սկզբնական կետից մենք սկսում ենք։ Մենք պատրաստ ենք այդ փոփոխությունն անելիս կամ արդյոք այդ հարուսները պատրաստ են փոխվել։ Անպայման, նրանք չեն փոխվում։ Նրանց պետք չէ փոխել, նրանց պետք է ստեղծել։ Պետությունը պետք է ստեղծի, ստեղծի պայմաններ, եւ նրանք այդ պայմաններից օրենքներից ելնելով աշխատելու են։ Այնտեղ չի բացառվում, ասեն, Փատիշ եւ այլն, այսօր Չինաստանը կարողանում է պատժել իր ամենահզոր միլիոնատերերին։ Գլխատելով Аскар, ես չեմ ասում դա չլինի, բայց Եթե որ հարուստը տեսնում է, որ պետությունը նպաստավոր բարենպաստ պայման է ստեղծել եւ ճիշտ է վերաբերվում իրեն, ինքը անպայման կսկսի բանալի դրանով զբաղվել, թե չէ միゃ եկեղեցիա շինությունը իհարկե դա նորմալ բան է, որտեղ վերջի վերջում շահգտային արժեքներն են որոշում, բայց միゃ եկեղեցի կառուցելով մենք չենք կարող արդյունաբերություն զարգացնել քաղաքական հարցեր լուծել, հասկանալի է։ Ես առաջարկում եմ երկու տեսակի կառավարություն երկու տեսակի, որոնք երկուսն էլ ընդունելի են, հասկանալի է։ Ես չեմ կարող ասել այդ կառավարությունների անունները, որովհետեւ հենց հիմա կարող են անմիջապես սկսել հակահարվածներ տալ եւ տշնամիներ եւ ներքի եւ արտաքին։ Տեսեք, այս կառավարությունը պետք է լինի այնպիսի կառավարություն, այնպիսի ռեկովերացիա, ես նկատի ունեմ անհատ, այլ այնպիսի ռեկովերացիա զեվաչափով, որ բոլորին գրեթե կբավարարի։ Եվ այդ կառավարությունը պետք է ունենա այնպիսի անուն, ça շատ կարևոր է, քանի որ մենք 4-րդ հանրապետություն ենք ստեղծում։ Ինքը ունենում է անուն, և այդ անվան բառերը, որոնք իրենց մեջ մեծ իմաստներ ունենում եւ մեծ հնարավորություններ են տալիս, իրավունք են տալիս այդ կառավարությունը գործելու եւ նա կարող է այնպիսի բաներ անել օրինակ։ Մի օրինակ বেরեմ, նորից եմ ասում, չեմ ուզում ծածել, բայց մի օրինակ বেরեմ։ Կարա այդ կառավարությունը կարող է այդ ժամանակ, 4-րդ հանրապետության ձևավորման ժամանակ անհրաժեշտություն դեպքում ցանկացած օրենք կանգնել որոշումով, իր որոշումով կերادات այն, որովհետև այդ անունը իրեն թույլ է տալիս եւ այդ գործողությունը որովհետեւ լինում է Հայաստանի պետականության եւ հայ ժողովրդի գոյապահպանման էսակետից։ Ինչ հնարավոր է կարողանանք նաեւ այն ծեր ասած որը որ չեք բացահայտում այդ անունով նաեւ հայտ ներկայացնել արեմտյան Հայաստանի համար կամ Ջավախքի կամ Արցախի։ Այսինքն մենք հնարավորություն ունենք արդեն հայտ ներկայացնելու։ Տեսեք։ Ոչ, առայժմ մենք չունենք ը ընդքնած է երբ որ ես խոսեցի մշակութային մասին երբ որ խոսի պետականության մարդը որ այսպիսի բաներ է խոսում առաջինը պետք է բարոյական իրավունք ունենա եթե ես բարոյական իրավունք չունեմ ես ուզում եմ վարչապետ դինեմ ուզում եմ նախագահ լինեմ ես, ենեմ, ես իմ խոսալը արժեք չունենա ես իրավունք չունեմ ի՞նչ է նշանակում բարոյական իրավունք որ այդ մարտա այդ ժողովրդի այդ պետության համար ինչ որ բան է արել նշանակալից կամ քիչ թե շատ նշանակալից օրինակ եթե մենք աշխարհին ներկայացրենք Հայաստանը չէ իր ամեն ինչով ուրեմն այդ կառավարությունից այդ առաջին քայլը դա քաղաքական իշխանության ձևավորումն է որի գաղտնիկները միայն ազգային ժողովն է գաղտնիկ այսինքն սխեման մանրամասն ազգային ժողովուն պետք է ներկայացվի Ուրեմն առաջին դեկլարացիան ընդհան드րում է միասնություն բոլոր ույժերի, կուսակցություններ, տարբեր կուսակցություններ, որոնք իրար մեղադրում են թշնամի, талаնչի, դավաճան, այդ բոլորը վերանում է դեկլարացիաներով, չէ, եւ ստեղծում է միասնական մի ուժ, որը ստեղծում է այդ քաղաքական ուժը։ Երկրորդ, ուրեմն քաղաքական, այսինքն կառավարությունը ստեղծելուց հետո չորրորդ հանրապետության կառավարությունը ստեղծելուց հետո արվում է երկրորդ քայլը։ Դա բանակի ձևավորումն է։ Սա ոչ թե ասենք պարզապես երկընկից վերծրեցի եւ ավսեցի, սա պատմությունը ուսումնասիրելուց։ Այդպիսի արել են ես ասացի իրանական ֆակտորը, այդպիսի իսրայելական ֆակտորը, չէ, նրանք կարողանում են անել։ Ընդ որում ես այս, այս ամենը առաջարկելուց ելնում եմ, գիտեք ինչից ընդհանրը 1 տրիլիոն 200 միլիարդ մեր բյուջեի ծախսաներից բայց չեմ ասում որ մենք ունենք հավելյալ շատ եւ շատ գումարներ որոնք կարող են այդ ուղությամբ ծախսվել բանկի շինարարության մասին ես միայն մի բան կարող եմ ասել եթե չորրորդ հանրապետությունը ստեղծի այս ձեւի ես կառավարությունը մենք 1 ամսում դա 1 ամսում կարող ենք ստեղծել 150 հազարանոց բանկ գործող մշտական գործող բանկ Եվ կսկսենք արդեն սկսված կլինի դրա պատրաստումը, մարդունակության եւ այլն, եւ այլն, չէ, եւ կունենանք մոտավորապես 350 հազարանոց պահեստային բանակ, որոնք կարող են մի քանի ժամվա ընթացքում լինեն իր տեղերում եւ անմիջապես սկսեն մարտ։ Բայց սրան նպատակը ոչ թե պատերազմ անելն է։ Որն է այս դեկլարացիաների իմաստը։ Սա বেরում է ոչ միայն հայկական պետականության ամրապնդման, զեվավորման եւ հայ ժողովրդի գոյապահման։ Սա ամբողջ աշխարհի աչքի առաջ մենք այս միասնությամբ, չորրորդ հանրապետության ստեղծմամբ կարողանում ենք ապացուցել, որ Հայաստանը հայ ժողովուրդը այն ազգն է, որը ունեցել է Տիգրան Մեծի ժամանակաշրջանի պետություն։ Եվ եթե մենք հիմա միանանք, մորալնալով այդ ամենը եւ ստեղծենք միասնական չորրորդ հանրապետություն, Ադրբեջանը անմիջապես կփոխի իր վերաբերմունքը, Թուրքիան կփոխի իր վերաբերմունքը։ Թե չէ, իրար թալանչի, դավաճան, սրիկա, չգիտեմ ինչ ասելով, men չեն կարող ազնել ոչինչի, ուղակի չեն կարող։ Եկավ մի իշխանություն, չէ, այս իշխանությանը հանեց, կսկսեն նրան հալացել։ Փորձեին ի՞նչ ցույց տալիս, չէ։ Եկավ այն մի իշխանությունը նրանեն սկսելու։ Ուրեմն այս առաջին դեկլարացիայով նաև եւ 4-րդ հանրապետության դա դա տարեցներով երրորդ հանրապետության գույցյան դատարեցնամ քաղաքական գույցյան, այսպես ասեմ։ Մենք շատ բաներ ենք կարողանում, շատ բաներից ենք կարողանում բան ազատվել։ Էդ որ իրար մեղադրում ենք, չգիտեմ ինչ ենք անում, էդ փորձում ենք ամեն մեկը պայքարի ինչ-որ մի բանի համար իշխանության եւ այլ եւ այլ, բայց այստեղ արդեն կլինի միասնական պայքար, հասկանում եք։ Իսկ երբ որ Ադրբեջանը տեսնուի չէ, տեսեք Մարդիկ, ես մարդիկ այս ծայրահեղ դեպքում որ կործրեցին այսպիսի, ասենք, տարածքներ պատմական, չէ, ժամանակավոր նորից կամ ներքաղաղական հարցերում, սրանք միացան, սրանք հոժարանալու են։ Եկեք եկ մի քիչ զգուշ լինենք, տեսնենք ես ինչա կատարվում։ Հասկանում եք նրանք, եւ շատ պրիմիտիվ են, ասում, բայց նրան բոլորովին այլ կերպ մտածեն։ Ոչ թե Ալիևը sense մատթապ կտակ ASCII-ես էնպես կանեմ, որ հայրը էլ երբեք այս կողմ չնայեն, այլ ընդհանրակ առակը Ինքը այդ բարերը երբեք չի արտասանի։ Կամ Թուրքիան երբեք իրեն ցույլ չի տա ասի, ես ցույլ չեմ տա հայերը ինքնակամություն ունեն Կովկասում։ ու Հասկանում եք։ Այսինքն նա կտեսնի, որ մենք մեզ հարգում են։ Ստեղծել է իր պետությունը հարգող ժողովուրդ եւ ժողովրդին հարգող պետություն։ Եվ այս դեկլարատիվ միջոցներով մենք կկարողանանք այնպիսի մեպետություն, իհարկե, մանրամասները ծրագիր պետական քաղաքականության ծրագիր կմշակվի օրերով, ժամերով, ֆինանսներով։ Ես այստեղ մի օրինակ եմ ելնել, ça կարող եմ արդեն ասել այդ մասին։ Ես գրեցի 4-րդ հանրապետության ժամանակ նախարարությունների կազմը, նա ոչի չի փոխվում, ուղղակի այնտեղ աշխույթի նախարարությունն է առանձնանում, որովհետև աշխույթի նախարարությունը վերացնելով ոչնչացնում ենք հայաստանի պետականության անվտանգությունը։ Հայաստանի մշակույթի նախարարությունը Հայաստանի պետական անվտանգության ծառայության մակարդակի նախարարությունն է։ Ես այստեղ մշակեցի մեր կարողություններից ելնելով այդ երեք ամսույցի մեկ տարվա ընթացքում թե ինչ մակարդակի կարող ենք հասնել։ Սկզնական շրջանում աշխատա վարձերով դա սկսած ուրեմն պաշտպանության նախարարությունից իհարկե այս տեխնիկները փակագծեր կան ես չեմ ուզում ծածել որովհետեւ թշնամին այդ մասին կամ վաները ճանենան այստեղ սկսած ըստիկանությունից ըստիկանության քանակությունից աշխատավարձերից ինչքանով պետք է բարձրանա մարզերի կառուցվածքային ֆունկցիոնալ փոփոխությունները սոցիալական բնակչության սոցիալական վիճակի բարելավման ժամանակ սկսած զինված ուժերից աշխատավարձեր եմ գրել, թե ինչքան պետք է լինի, ես չեմ կարող հիմա հայտարարել, որովհետեւ քննարկման առարկա դառնա տարբեր ուժերի կողմից սա պետք է լինի, ասում եմ, փակ ազգային ժողովի դրမ်းփակ լիստում։ Այնուհետև գնում եմ դիտության կրթության ոլորտի աշխատողները, թե ինչքան պետք է ստանան եւ ինչու պետք է ստանան։ Այնուհետև գնում եմ բուրժ աշխատողները հասկանում եք եւ այնտեղ բուժաշխատողների բուժաշխատողների եւ ընդհանրապես առողջապահական վերապերյալ առ, առանձնահատուկ մոտեցում կա որը որը հայաստանի պետա, նոր պետականության ձևավորման զվոր, ընթացքում պետք է կարողանանք այնպես անել որ առողջապահությունը բացարձակապես մատչելի դառնա ինչեվ ստեղծենք միջին ղերակշռող քավ Միջազգային ինչ-որ փաստաթղթերից կամ որով չէ երկրների օրինակներին հետևել եք ագրելիս։ Այո, ճիշտ է, անշուշտ, ես ասացի, դա գրեթե բոլոր երկրների տտեսությունը եւ այլ եւ այլն, բայց ես ուսումնասիրում եմ այն երկրների, որոնք թույլ են եղել, փոքր են եղել, պետականություն չեմ ունեցել, հող չեմ ունեցել, բայց կարողացել են կար ժամանակում հասնել կարող եք վերցնել Իսրայելի նախագահների, ասենք, իրենց ելույթները կամ ասում եմ պարսկական նորիցեմ ասում ասենք շահաբասի մտեցումը եւ ընդհանրապես վերցնենք հենց Ադրբեջանի ֆակտորը, չէ՞։ Պատերազմը սկսելուց առաջ Ալիևը հայտարարեց. ես ունեմ 100 հ... այդպիսի բան, պետության ղեկավարները չեն հայտարարում։ Դա ես ուղակի զարմացա, որ գախնիկ է այդն։ Ասած ես ունեմ 100 հարյուր հազարանոց բանակ։ 120-ը 150 հազարանոց բանակ։ Ես ունեմ այսքան մարդունակ բան։ Մեր դիգունքին կաղնաց է Թուրքիան եւ այն եւ այլն։ Եթե մենք, ասենք, կարողանայինք լուրջ մտելալ միգուցե ուրիշ բան ստացվել, չէ։ Այսինքն ճշնամու պետք է չթերագնահատել։ Չնայած նորից եմ ասում աշխարհակաղակական այդ խաղերի նաեւ զոր դարցանք։ Հիմա, տեսեք, Ա ամենակարևորը որ ես ձեզ ասեցի այտեղ, այստեղ նաև գնային քաղաքականություն, եթե գտնում ենք որ Հայաստանը փրկելու համար պետք է գնային քաղաքականությունը վերասկի, պետք է վերասկենք։ Բիզնես բնակավարը, շատ լուրջ բնակավարը, այստեղ կան մանրամասն ինչպես կարելի է շատ կար ժամանակում նորից եմ ասում հարուստներին եւ միջին խավին խթանել եւ ինչու՞ չէ այն խավերին որոնք նոր են սկսում արագորեն ստեղծել իրենց տնտեսվարման օբյեկտները եւ այլն եւ այլն այլ, որըսի կարողանան արտադրել նորից եմ ասում սա ես արել եմ տարեկան 1 տրիլիոն 200 միլիարդ 4 հանրապետության ճիշտ ձևավորման ընթացքում եւ որ Սյուրքա հայությունը համայն հայությունը տեսնի եւ գործի այդ համահայկական միասնության գաղափարը, չէ՞, այդ դեկլարացիաները գործեն Սյուրքը կմիանա անպայման։ Եթե կպատրաստում սկսել աշխատանքները։ Եթե որ ազգային ժողովը կհրավիրի, ես կներկայացնեմ ծրագ, ծրագիրը եր, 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 Երամսիա եւ եր Տարեկան, թե այդ ինչպես է լինում։ Ժամանակին երբ որ ես ներկայացրի մշակութային նախարարության ձևաչափը եւ դիմեցի իշխանություններին, ասում եմ՝ «Լավ, բայց դες հետաքրքիր չէ, մի հատ կանչեք այդ մարտուն ասեք, միգուցե իսկապես դա այդ ծրագիրը դա մենք կարողանանք անել, բայց Ա, այն ժամանակ հետաքրքիր չէ ոչ մեկին»։ Հիմա եթե այս քաղաքականությունը չառվի, մենք ավելի ենք մեծ ոտ ավելի է խորանալու, մեր պետականությունը ավելի շատ է վտանգվելու, հայ ժողովրդի գոյապապանությունը ավելի շատ է վտանգվելու։ Եթե ազգային ժողովը ամա ձայնի հրա վիրել դու ձեր միջոցով, չգիտեմ, ի՞ն միջոցով, մյուսների միջոցով ես կներկայացնեմ մանրամասն այդ ծրագրերը, ազգային ժողովի շատ բանը կախված։ Ձեզ ասեմ։ Օրինակ մի մի փաստ վերեմ։ Ազգային ժողովում այսօր կան մարդիկ, չէ, որոնք տարբեր ցուցակցություններ են, չէ, ներկայացնում, բայց նրան մասնագիտորեն այնքան են, Ոտրաստված են, որ կարող են օգտակար լինել։ Եվ ամենակարևոր բանը ասեմ, այս միясնության գաղափարը վերացնելու է նախին եւ նոր հասկացությունը։ Հայաստանում չկա նախին եւ նոր։ Հայաստանում նորերը պետք է լինեն 2.5 տարեկան, եթե այդպես է։ 18 թվականից, 2018 թվականից հետո 2.5 տարեկան, չէ՞։ Ինչ նախկինի մասին է խոսքը։ Այսօր նախին եւ նոր գոյություն չունեն։ Բոլորն էլ այդ պետության այդ ժամանակահատկա հատվածում ապրել են։ Մեկը աշխատել է հասարակական աշխակերտությունում, մեկը աշխատել է պետական, ասենք, աշխակերտությունում եւ այդ, այդ նախին եւ նորը բացարձակապես Հայաստանի հայ ժողովրդի համար պետք է վերանա։ Ճիշտ է, հանցանքը պետք է պատժվի։ Բայց օրինակ մենք այն պետությունը չենք, էլի հեզորագույն, ասենք, Ամերիկա կամ Իսրայել կամ Ֆրանսիա, որ բռնենք հենց այնպես բարձրապես ፕրեզիդենտ դատենք։ Օրինակ Եթե մենք տեսնում ենք, որ կարելի ավելի օգտակար բան անել, չէ՞, այդ հանցանքը օրենքի սահմաններում այնպես անել, որ ասենք տվյալ օբյեկտը կամ տվյալ սուբյեկտը կարողանա պետք կալ այդ պետությանը ավելի շատ, որովհետև նույնիսկ մենք փոքր ազգ ենք մենք այսպես իրար որ ոտ... մեկին ձեռքես տալիս, չէ, ամբողջ ազգը սկսում է այսպես խառնվել իրար, չէ, ցանկացած մարդու դրա համար հին եւ նորը պետք է վերանա, դա պետք է անթանրաբես հայոց լեզվից հանվի, եթե վերաբերվում է շողովրդին, եթե եւ վերաբերվում է մարդկանց, ի՞նչ հնի նորի մասին է խոսքը, այսօր եւ հների մեջ եւ նորերի մեջ կան այնպիսի գիտնականներ, ի՞նչա, ուրեմն այդ գիտնականները, որ հին են, ֆիզիկոսներ են, գրականագետներ են եւ այլն, եւ այլն գրողներ են, չգիտեմ, ինչ ի՞նչի մասին է։ Կամ ասենք նորերի մեջ եթե լինում է շատ լավ նոր իրավաբան, եթե լավ նոր։ Այստեղ նորից եմ ասում, ինչու է դա առաջ գալիս, որովհետեւ ցուցակցությունը որքան էլ ճուզենա, եթե ճուզենա էլ նույնիսկ, եթե ունենա իդեալական պետական մտածողություն միևնույնն է երբ որ ինքը հանդես է գալիս իշխանությունում ինքը առաջին հերթին ելնում է իր կուսակցության գաղափարախոսությունից բայց մենք պետք է ստեղծենք ազգային համահայկական միասնական գաղափարախոսություն իսկ դրա մեր այսօրվա միակ ելքը այս երեք դեկլարացիաների ընդունումն է ազգային ժողովի կողմից Ա՝ Բարնա Ղոփյան հույս ենք հայտնում, որ ձեր այս կոճը իրոք իր տեղին կծառայի եւ կկարողանանք բոլորըս միասին համախմբվել եւ լուծել այս հարցը։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցին։ Ներողություն։ Մի բան ասեմ։ Միայնակ մարդը ոչինչ չի կարողանալ։ Պետք է դուք միանաք դրան, դուք պետք է կարողակ հասնել այնպիսի տեղ, որ կարողանանք մենք սա իրագործել։ Հիշեցնեմ, որ Վեստեռն Արմենիա TV-ի եթերում այսօր զրուցում ենք անվտանգության եւ կոնֆլիկտոլոգիայի Եվրոպական ակադեմիա եւ Փաստավավերագրության միջազգային ակադեմիայի նախագահ Սամվել Հակոբյանի հետ։ Կհանդիպենք